Պարոն Կոնջորյան, ինչքան շահաբաժին է վճարվել, ինչքան դիվիդենդ է վճարել Հայփոստ ընկերությունը պետական կառավարման անցնելուց հետո։ Պարոն Կարապետյան, շնորհակալություն հարցի համար։ Ես ուզում եմ ի լուր ձեզ եւ բոլորին ասել, որ ես Հայփոստ ընկերության տնօրենը չեմ։ Հայփոստ ընկերության տնօրենը իմ կինն է, եւ ես Հայփոստ ընկերության օպերացիոն աշխատանքային հարցերին չեմ խառնվում։ Հայփոստ ընկերության վճարած դիվիդենտների, Հայփոստ ընկերության գործունեության վերաբերյալ դուք կարող եք ձեր հարցերը ուղղել Հայփոստ ընկերությանը համապատասխան սահմանված կարգով, դուք կարող եք նաև, շուտով լինելու են կառավարության հետ հարց ու պատասխաններ, դուք կարող եք կառավարությանը դիմել, Հայփոստ ընկերությունը գտնվում է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ներքո, դուք կարող եք նաև իրենցից այդ ճշտումները անել։ Ես իրավասու չեմ եւ այս քննարկումը այն մասին չի, թե Հայփոստ ընկերությունը որքան դիվիդենդ է վճարել։ Այս քննարկումը իմ թեկնածության մասին է։ Հետևաբար, պարոն Կարապետյան, եթե դուք ունեք հարց իմ թեկնածության կամ թեկուզ այդ նույն թեմայի վերաբերյալ, բայց ոչ տեղեկատվության հարցում, ինչպես որ դուք հիմա հարցնում եք, բնականաբար հարցրեք Հայփոստ ընկերությանը եւ նրանք այդ մասին ձեզ պատշաճ տեղեկություն կհաղորդեն, բայց ես էլ օգտվելով առիթից, քանի որ դուք պիտի արձագանքեք, շատ է խոսվել այն մասին, որ Հայաստանի էլեկտրական ցանցերը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների թոշակառուների վրա հավելագրումներ է արել։ Հավելագրումներ է արել մանկապարտեզների վրա, դպրոցների վրա, նույնիսկ հրապարակումներ են եղել, որ զորամասերի վրա հավելագրումներ արել։ Օգտվելով ձեր արձագանքի հնարավորությունից, պարոն Կարապետյան, խնդրում եմ, ասեք, ունեք արդյոք դուք տեղեկատվություն, թե որքան հավելագրումներ է արել Հայաստանը փրկելու առաքելությամբ եկած ուժեղ Հայաստանը, դուք, ձեր ընտանիքը, ձեր հորեղբայրը, Հայաստանի էլեկտրական ցանցերը որքան հավելագրումներ է արել մեր թոշակառուների, մեր տատիկ պապիկների վրա, զորամասերի վրա, ինչպես որ նշվել են տարբեր հրապարակումներում, դպրոցների եւ մանկապարտեզների վրա։ Այ սա իսկապես քաղաքական նշանակություն ունեցող հետաքրքիր հարց է, որը հաստատ հուզում է մեր հայրենակիցներին, եւ ես վստահ եմ, որ դուք ունեք այդ տեղեկատվությունը, որովհետեւ ի տարբերություն ինձ, ով Հայփոստի տնօրեն չի, դուք, պարոն Կարապետյան, եղել եք Հայաստանի էլեկտրական ցանցերի, ի՞նչն եք եղել։ Խորհրդի նախագահ։ Խորհրդի նախագահ, պատկերացնում եք։ Մի ամբողջ խորհրդի նախագահն եք եղել դուք, պարոն Կարապետյան։ Խնդրում եմ, ինչպես։ Պարոն Ղազինյան, դուք էլ տնօրենն եք եղել, տեսեք, բինգո, երկուսով էլ էստեղ եք։ Դուք էլ տնօրենն եք եղել։ Արձագանք։ Պարոն Կոնջորյան, պետական կառավարում ստանձնելուց հետո Հայփոստը Հայաստանի Հանրապետությանը վճարել է 0 դրամ դիվիդենդ։ Ավելացրել է բազմաթիվ կետերով սակագները, վճարել է 0 դրամ, նրանից հետո, երբ կառավարումը վերցվել է Հայաստանի ազգային հերոս Էդուարդո Էռնեկյանի ընկերությունից։ Հիմա գլխավոր հարցը, որը մեզ բոլորիս համար շատ կարևոր է։ Դուք վերցնում եք ընկերությունները մասնավոր կառավարիչներից եւ սեփականատերերից, կառավարում եք, բարձրացնում եք սակագները, պետությունը ստանում է 0% շահաբաժին։ Սա ձեր տնտեսական քաղաքականության դեմքն է։ Եվ վերջում ձեր ուժը ստանում է ընդամենը մի բան, մի հաստիկ այնտեղ։ Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, տեսեք, նախ պարոն Թունյանը, երբ որ ասում էր ինքը կպատասխանի, ենթադրում եմ նկատի ունենալով այն հանգամանքը, որ պարոն Թունյանը, եթե չեմ սխալվում, դուք ժամանակին եղել եք խորհրդի անդամ, Հայփոստի կառավարման խորհրդի անդամ ա եղել եւ բնականաբար որպես մարդ, ով ներսից տիրապետում է այդ պրոցեսներին, վստահ եմ շատ ասելիք կունենա։ Բայց ինչ վերաբերվում է, ես հասկանում եմ, որ դուք հղում եք անում Հայաստանի էլեկտրական ցանցերին։ Ինչ վերաբերում է Հայաստանի էլեկտրական ցանցերին, Հայաստանի էլեկտրական ցանցերը ստրատեգիական կառույց է եւ Հայաստանի էլեկտրական ցանցերի եւ Հայաստանի էլեկտրական ցանցերի, Հայաստանի էլեկտրական ցանցերի վերաբերյալ հրապարակումները, երբ որ արդեն նշանակվեց կառավարության կողմից կառավարիչ եւ բացահայտվեցին այն ահռելի խախտումները, այն հավելագրումները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, այն ահռելի ֆինանսական աճպարարությունները։ Ես ի դեպ մի բան ասեմ, եթե դուք հաստատ հետևել եք, պարոն Ղազինյան, երբ որ 2024 դուք գիտեք, ես հասկացա, որ բանով էիք նայում, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը Հայաց ներողություն 30 վայրկյան, էլի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը 2024 թվականին կազմակերպեց հեծի վերաբերյալ հանրային քննարկում ազգային ժողովի 334 դահլիճում։ Եվ խմբակցությունը քարը քարի վրա չթողեց հեծի կառավարում այն ժամանակ հրավիրված հեծից մարդ չկար հրավիրված նախկին ՀՑԿՀ նախագահն էր։ Եվ այդտեղ մենք հասկացանք այն այլանդակությունները, որ տեղի են ունեցել հեծում ու դրանից է նաև սկսվել այդ ամբողջ պատմությունը։ Խորհրդարանական վերահսկողության շրջանակներում խմբակցությունը բացահայտեց այնպիսի խախտումներ, որոնք որ պարզապես ապշեցրել էին բոլորին եւ հասարակությանը։